Ավարտվեց շախմատի աշխարհի պատանեկան օնլայն առաջնության Եվրոպայի ընտրական մրցաշարը։ Այս մասին հայտնում է ֆեդերացիան։ Մինչև 18 տարեկանների մրցաշարում Շանթ Սարգսյանը 7 հնարավորից վաստակեց 5 ու 5 միավոր, գրավեց երկրորդ հորիզոնականը և եզրափակիչ մրցաշարի ուղեգիր նվաճեց։ Ուղեգիր նվաճելուն մոտ էր նաև Արթուր Տավթյանը, սակայն մեր շախմատուժը վերջին տուրում պարտություն կրեց և գրավեց միայն 13-րդ հորիզոնականը։ Հայաստանի ֆուտբոլի առաջնության 7-րդ տուրից հետաձգված խաղում 1-1 դեմ մրցեցին Վանը և Արարատը։ Չարենցամանի քաղաքային մարզադաշտում կայացած խաղում առաջին կեսի ավարտին Արարատն առաջ անցավ հաշվի մեջ։ Աշկի ընկավ Ուրուաշ Նենադովիչը։ Երկրորդ կեսում Վանին հաշվի մեջ բեկում մտցնել չհաջողվեց և Արարատը հաղթեց նվազագույն հաշվով։ Այս հաղթանակից հետո Արարատը 18 միավորով 3 առաջատարներից մեկն է։ Նույնքան միավոր ունեն նաև Արարատ Արմենիան և Ալաշկերտը։ Վանը մրցաշարային աղյուսակի հետնամասում է։ Կյանքից հեռացել է իտալական ֆուտբոլի լեգենդ, ոսկե գնդակի դափնեկիր և աշխարհի չեմպիոն Պաոլո Ռոսին։ Այս մասին գրում են իտալական ԶԼՄ-ները։ Ռոսին 65 տարեկան էր, մահվան պատճառ է դարձել թոքերի քաղցկեղը։ Ֆուտբոլի չեմպիոնների լիգայում հայտնի են 1/8 եզրափակչի մասնակից բոլոր թիմերը։ Խմբային փուլի արգելքը հաղթահարեցին Բավարիան, Ռեալը, Մանչեստր Սիթին, Լիվերպուլը, Չելսին, Բորուսիան, Յուվենտուսը, ՊՍԺ-ն, ինչպես նաև Ատլետիկոն, Մյունխեն, Գլադբախի, Բորուսիան, Պորտուն, Ատլանտան, Լացիոն, Սևիլյան, Լապցիգը և Բարսելոնան։ 1/8 եզրափակչի վիճակահանությունը կկայանա թեկտեմբերի 18-ին։ Հայաստանի բասկետբոլի Ա-լիգայի կանոնավոր առաջնության հերթական տուրի շրջանակներում կայացած Վահագնի Սիթի ԲԿՄ-ի խաղում հաղթանակն ուղեկցեց Տանտերերին 158-109 հաշվով։ ԲԿՄ-ն հաղթեց 4-րդ քառորդում, իսկ Վահագն Սիթին հաղթեց մնացած քառորդներում։ Խաղում ամենաարդյունավետը Վահագնի Սիթիի Դարիուս Կլարկն էր, վաստակած 51 միավորով։ Նա նաև 10 անգամ տիրեց օղակից անդրադարձող գնդակին ու իրականացրեց 6 արդյունավետ փոխանցում։ Վահագնի Սիթին 31 միավորով միանձնյա առաջատարն է։ Ցայգ, Սպորտն, այսօր։